Mit Hike Records. Գնացին քերեպի կատարին կատարում ենք այսօր մենք ճիշտը մեր վեսով մենք այս գործի մեջ ես արդեն քանի տարի դասա սպասում եք ինպես սանիտարի թե ձեր մոտ մարասաղ մեր մոտ մենակ դուզա մեր մոտ ճշգրիտա կերակում որ սոր դուզա թե ձեր մոտ լուզա ձեզ ոչ էլ նեք որտեմ ինչ արեցիք այսօր մենք արել ենք երեք մեր հաստա տարբերվում ու ամենը լավնա եթե չկաս ռեպում չի նշանակում որ վատնա քիչ-քիչ ռեպ են լսում ջահելների մեծ մասան ու տենց էլ լսում ես լսում են մասան պետք յարում մեծ այդ վերև ներքև Հայաստան սրտան սկենտրոնից ես մեծ բարև մեծ այդ Երևանը ստեղծեց զին իր արեց ամենա լավը օրը ցերեկով զինայի հետ ամենա լավը ամենա լավը ամենա լավը ամենա ամենա լավը այսօր երկու մենք իրար հետ Ֆոնը ու հետեպի ինձ ես պիկերս գերեցի, որ կեղեցիք բիտս անսովորակ ես լսել նորը Մոս մեծ այկ ռեպն է կարևոր արմինը այսօր թակավոր ու Երևանի ցերեկով նորություն եմ տալիս ձեզ բիրիկո Ամեն ու դու ժամի միացնում ես դուքի վին Մատը տարեք ձգվում ա պուլտի հենց էլ դվին Մաքի մի հատ կիվի մի հատ էլ ապելսին Հանգիստ նստի ու եթերը վայելի Հա էլի հենց էլի մենք ենք Գիտեմ որ քեզ թվում ա որ մենք շատ խենթ ենք Հեն ինչը նորակո համար արտասովորա Բայց նոր Երևանը սրան արդեն սովորա Ամենա լավը ամենա լավը ամենա լավը ամենա ամենա լավը Այսօր երկու մենք իրար հետ Hike Records. Ծրագրի հովանավորն է Էլիտ Շատ ընկերությունը։ Ծրագրի գործընկերն է Սարյան 40 հասցեում գտնվող Lady Fourchette ֆուրշետային կազմակերպությունը։ Lady Fourchette, ցանկացած ֆուրշետային ծառայություն, ինչպես նաև միակը Հայաստանում բացառիկ եւ հերինակային սպասքով ամեն ինչ մեկ ձեռքում։ Այս ամենը յուրահատուկ մատուցման աղջիկները կսպասարկեն շարժական սեղաններից, դարձնելով ձեր ցանկացած միջոցառումն ու խնջույքը անմոռանալի։ Lady Fourchette, Սարյան 40, մուտքը Մաշտոցի պողոտայից։ Ծրագրին աջակցում է Slicing Studio-ն։ Հեռախոս 010 50 20 15։ Հաղորդման ինֆորմացիոն հովանավորն է hayer.com ինտերնետային կայքը։ hayer.com իմ ու քո նոր աշխարհը։ Ծրագրի ինֆորմացիոն հովանավորն է myoneworld.net ինտերնետային կայքը։ myoneworld.net Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Երևան հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքը սկսում է օրը ցերեկով ծրագիրը։ Այսօր օրը ուրբաթ է եւ գրեթե արդեն բոլորին պարզ է, որ ամեն
աստորփած է սպասում ամենաերաշտական ծրագիրը, բայց լինում են նաև օրեր, որ մեզ մոտ ըստ հյուրերի նաև կարգավիճակի մեզ մոտ դառնում են երաշտական ծրագրեր։ Այսօր յուրահատուկ եթերը, ասեմ, որ այսպիսի եթեր մենք երբևիցե չենք ունեցել, անակնկալ է լինելու ոչ միայն մեր հյուրի համար, այլ նաև հեռուստադիտողների, դա քիչ ուշ։ Տվյալ ես հիշեցնեմ, որ մեզ կարող եք զանգարել 51 60 36 հեռախոսի համարով, միասին պետք է շոշափենք հետաքրքիր թեմա։ Ես շնորհակալ եմ հեռուստադիտող Արուսիկին, որ եւ երեք եւ այսօր նաեւ եթերից առաջ զանգահարել է եւ շատ է խնդրել, որպեսզի խոսենք մի այնպիսի թեմայի շուրջ, ինչպիսին է հեռուստատեսային սև ցուցակը։ Նախ շնորհակալ եմ լավ առաջարկի համար եւ այնքան հետաքրքիր էր, որ ուզում էր անպայման իմանալ, մեր հեռուստաընկերությունն էլ ունի սև ցուցակ, թե ոչ։ Իդեպ ասեմ, սև ցուցակ ստեղծվում է եւ ես համոզված եմ, որ այս սև ցուցակի հիմնական մեր հեռուստաընկերության ճակերտներով եմ խոսում, հա, ես ուրիշ հեռուստաընկերությունների հետ գործ չունեմ։ Այն մարդիկ են հայտնել, ովքեր որ ուզել են, կարճ եւ կոնկրետ։ Իսկ հետո որ փոշմանում են, շատ բարդ է լինում, որովհետեւ մենք էլ սիրում ենք մեր սկզբունքը ունենալ։ Ես ասեմ, որ 51 60 36 հեռախոսը մարդ կարող եք զանգալ, այս թեմայի շուրջ կարող ենք զրուցել, ասենք սա ճիշտ է, սխալ է, բայց դե ամեն մեկս մեր խոսքի տերն ենք համոզված, դա արդեն պարզ է։ Ես ուզում եմ տվյալ ձեզ ներկացնել մեր գործընկերներին, որից հետո սիրով կանցնեմ բարի լուրին։ Իհարկե այսպես, նախ առաջ շնորհակալ եմ Elite Shant ընկերությանը, Բյուրական Մաքուրջին, շնորհակալ եմ Slicing Studio-ին, հատկապես իմ վարսարդար դիզայներ Լիդա Պետրոսյանին, որ կարողանում եմ գեղեցիկը միշտ կատարյալ հասցնել։ Իսկ Slicing Studio-ն գտնվում է Պարունյան 14 հասցեում։ Հեռախոսը համար 50 20 15։ Շնորհակալ եմ ինֆորմացիոն հովանավոր hayer.com ամենահայկական երիտասարդական մշակութային տեղեկատվական կայքին։ Բացի այսքան հաճելի նորություններ այդ մեկտեղ, կարող եք նաև ամեն օր գտնել օրը ցերեկով ձինայի ծրագրերի ամբողջական տարբերակները hayer.com։ Շնորհակալ եմ նաև մեր հաջորդ ինֆորմացիոն հովանավոր myoneworld.net ինտերնետային կայքինը։ Տեղեկացնեմ, որ հաճելի մշակութային եւ տեղեկատվական նորություններ այդ մեկտեղ կարող եք փնտրել եւ գտնել բոլոր մեր հյուրերի ֆոտոները myoneworld.net։ Այսքանից հետո շնորհակալ եմ մեր գործընկեր Lady Fourchette Fourchette-ային կազմակերպությանը, որը գտնվում է Սարյան 40 հասցեում, մուտքը Մաշտոցի Պողոտայից։ Միակ Fourchette-ային կազմակերպությունն է, որ ունի բացառիկ հեղինակային սպասք, այն էլ հետաքրքիր վերնագրով։ Ամեն ինչ մեկ ձեռքում վերնագիրն է կրում։ Իսկ տվյալ սիրով անցնենք բարի լուրին։ Եվ այսպես, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի առողջապահության վարչությունը տեղեկացնում է, որ մայրաքաղաքի ծննդատներում մայիսի 17-ին ծնվել է 62 երեխա, 39 տղա և 23 աղջիկ։ Դեն շնորհավորանքներս փոքրիկներին, լույս աշխար գալու համար նրանց անհոգ առողջ մանկություն, ծննդկաներին, հայրիկներին, բոլոր հարազատներին եւ առավելևս շնորհավորանքներս ընդհանուր բոլոր հոբելյարներին, ձեզ լավագույն մաղթանքներս եմ հողում։ Իսկ տվյալ առաջարկում եմ վայելենք տեսահովակի պրեմիերա մինչ մեր հյուրին ներկայացնելը։ Ասեմ, որ երևի թե հենց առաջին է նորից մենք ենք ներկայացնում, որովհետեւ խոստացել ենք, որ Հարութ Բալյանի հետ կապված գրեթե բոլոր նորությունները առաջինը ներկայացնելու է օրը ցերեկով Ձինայի հետ ծրագիրը, դուետ, յուրահատուկ, Շիոմայից հետո նորից հետաքրքիր դուետ եւ նորից բավականին տաղանդավոր ամերիկացի երգչուհի Կլարա Էլիասի հետ։ Իսկ եթե նրա ծանոթեք, հույսով եմ Հարութ Բալյանի օգնությամբ տվյալ պահին կծանոթանաք, այնպես որ Հարութ Բալյան, Կլարա Էլիաս, օրը ցերեկով ծրագրի շրջանակներում պրեմիերա։ Ինքյանքը ախ
ես առանց քեզ երազել եմ ես որ այսօրվա պես միշտ ասեմ սիրում եմ քեզ հավատում եմ հավատում եմ ես նորից քեզ հավատում եմ սիրում եմ քեզ Ամբողջ սրտով ես մենության գրկում չեմ թողնի քեզ Էլ երբեք չեմ թողնի քեզ In my dreams, now you're in my life As I hold you now, I look into your eyes Եթերում տեղ ունեցավ տեսալուակի պրիմիերը Կլարա Էլիաս եւ Հարութ Բալյան։ Ես համոզված եմ շատ հեռուստադիտողներ բավականություն ստացան, ինչպես նաեւ մենք ամբողջ անձնակազմով, երբ որ նստած եւ վայելում ենք նոր դուետ Հարութ Բալյանի կողմից։ Շնորհակալ եմ Հարութին, որ յուրահատուկ դուետները իրականացնում ու արկում բնականի Հայաստան, որպեսզի այստեղ իր լսարանը եւ հեռուստադիտողը կարողանա վայելել։ Ի դեպ տեղեկացնեմ, որ այս տեսալուակը կայտնի մեր հիթեր նախագծում եւ դուք կարող եք Հարութ Բալյանի եւ Կլարայի օգտին բնական է քվեարկել, որպեսզի գտնի իր հորիզոնականը։
ուղիները։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ 51 60 36 հեռախոսամարով մեզ կարող եք զանգալ ուղիղ եթեր, չմոռանաք ուրբաթոր երաշտական ծրագիր, եւ ոչ միայն սպասվում է հաճելի հյուրի հետ հանդիպում, այլ նաեւ գեղեցիկ կատարում եւ նաեւ անակնկալ բոլորիս համար։ Իսկ թե ով է լինելու մեզ մոտ տաղավարում, սկզբունքը չենք խախտում, միշտ ցուցադրում ենք տեսահոլովակը, որից հետո սիրով նրան ներկայացում, այնպես որ վայելեք։
Գիտեմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ փորձում են մեզ զանգալ 51-60-36 հեռախոսամարով եւ ասեն Լիլի ջան, բացի Ձինայից մենք էլ ենք քեզ կարոտել եթերում։ Ես չեմ հասցնում կարոտել, որովհետեւ անընդմեջ մեջ շփվում եմ լավագույնը ընկերուհու հետ, նույն ակումբում, որտեղ որ մենք միասին աշխատում ենք, բայց հեռուստատիտողը համոզված եմ կկարոտին։ Չնայած ինձանից չէ կարող բողոքել, որովհետև ես փորձում եմ գոնե մաքսիմալ իմ ընկերներին հրավիրել տաղավար, որոնց դուք ամենաշատն եք կարոտում։ Լիլիթ Կարապետյանը մեզ մոտ տաղավարում է, և նա էլ զարմացավ, ասաց՝ «Ձին, դե ես նորություն չունեմ, արժե որ ես հիմա եթեր գամ, հարգում եմ այդպիսի երգչուհիներին կամ երգիչներին, ովքեր մինչև նորություն չի լինում, եթերում չեն հայտնվում, բայց նա չի պատկերացնում, թե նրան ինչ նորություն է այսօր սպասվում»։ Բարի օր, բարի գալուստ Լիլ ջան։ Բարի օր, Ձին ջան։ Վերջին 2 տարում դու չես էլ թողնում, որ ինձ շատ կարոտեն, միշտ միջնորդ ես հանդիսանում, որ այդ կարոտը մի քիչ մարվի։ Շնորհակալ եմ դրա համար։ Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ։ Քեզ էլ շատ շնորհակալ ենք, որ մենք Լիլիթին ոնց գիտենք, սիրել ենք, շարունակվում է հենց այդ Լիլիթ այդ տիպաշ կերպար ասվածը պահպանողական լինի։ Ես ուզում եմ տվյալ պահին մի փոքր շփվենք, որից հետո առաջարկելու եմ զվարճալի պահերով ընթատվենք, և իհարկե արդեն սպասում է յուրատուկ անակնկալ։ Հեռուստադիտող ունենք, բնականը չի թողի ես հարցնեմ, պետք է առաջ նա հարցնա Լիլ ջան, ներողություն եմ խնդրում։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես վերջնում եմ ձեզ հյուրի։ Լիլիթ Կարապետյանի շատ սիրում ենք, շատ կարոտում ենք, և շատ ուրախ ենք, որ այստեղ նա ձեր հյուրն է, տաղավարում է։ Շնորհակալ ենք ձեզ, հարց ունեք։ Չէ, ուղղակի զանգահարել էի, որ պիտի վերցնեի, և հնարավորին է շատ տեղի եթերներում, որովհետև եթե նրա երկրպագունները կարոտում են նրան։ Շատ լավ, իսկ իմ հարցի, իմ առաջարկած թեմայի շուրջ կարող ենք զրուցել։ Ես կարող եմ կրկնել մեծ մեծ սիրով։ Մենք այսօր խոսում ենք հեռուստատեսային սև ցուցակների մասին։ Դուք գիտեք ընդհանրապես ինչ է իրանից նշանակում այս արտահայտությունը։ Դե հա, կարելի է քիչ գտնվում են սև ցուցակում։ Եվ եթե դուք լսում եք, եթե լսում եք անուններ, լինում է դեպքեր, որ զարմանում եք, ինչու է տվյալ երգչուհին կամ երգիչը հայտնվել սև ցուցակում։ Բայց ասեմ, որ միայն երգիչ երգչուհիները չեն, հաղորդավարներ էլ կան, դերասաններ էլ կան, քաղաքական գործիչներ, ուղղակի ամենաակտուալ թեման երգիչ երգչուհիներն, դրա համար մենք որոշեցինք։ Զարմանք եղել է։ Դե հա, կոնկրետ Լիլիթ Կարապետյանի համաձայնությունը հաղորդում է, հենց ծեփցակի մասին էին խոսում։ Լավ։ Ասենք Վարա Պետրոսյան, մենք կան երգիչ երգչուհիները, և անիմաստ եմ համարում, հենց կոնկրետ Արմենչիկ, Արման Հովհաննիսյան, լսել եմ մեկ, որ կան, դե թիկետը մասին երկը պագում են, նրանք ունեն։ Այո։ Եվ ոնց է լինի, ասեք, այս թեկուս համերգների ժամանակ, թեկուս… Հնարավորություն կա, ամեն… Ես ձեզ օգնեմ։ Իմ կարծիքով մի քանի հեռուստաընկերություններ են գործում Հանրապետությունում, այս հեռուստաընկերության եթերում չտեսնեմ, մյուսին հաստատ կտեսնեն, չէ։ Այո։ Շատ լավ։ Շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք, մնացեք մեզ հետ ուղիղ եթերում, այս թեմայի շուրջ նաև Լիլիթ հետ եք շփվենք, բայց ես տվյալ պահին ուզում եմ հասկանալ Լիլիթի կարգավիճակը, երգչուհի, որ աշխատում է, բնականաբար միշտ իր կերպարի մեջ, տեսքը միշտ ապահովված, երգացանկը պահպանողական, ակումբում, համերգային ծրագրերին ոչ պակաս, ոչ ավելի, բայց ես հասկացել եմ, որ Լիլիթ այլևս չի էլ պայքարում ինչ-որ այս կամ այն հեռուստաընկերությունում երևալու համար, այտենց էլի։ Հա, Ձին ջան, ժամանակին բնականաբար, երբ ասենք գոյություն ունեն ինչ-որ ստանդարտներ, ինքդ էլ այս բնագավառի աշխատող ես, որ գիտես, լավ, երգացանկը, եթե իրանք ունեն ինչ-որ մի խնդիր, երգացանկի հետ կապված, ես չեմ ուզում ինքս իմ մասին ասել, բայց էստրադայի, ասենք, վառ ներկայացուցիչներից մեկն եմ եղել, ինչու՞ չէ, հիմնադիրներից մեկն եմ եղել։ Ռեմիքս Հայաստանում առաջին իմ եղբայրն է արել, և շատ հաջողված է եղել։
Արտակինի մասին էլ չեմ ուզում շատ եսիմինչ խոսել, բայց ինձ թվում է համապատասխանում է թե բեմին, թե եթերին։ Խոսքի մասին վստահ կարող եմ ասել, որովհետև ծնվել եմ զարգացած, կիրթ, լավ ընտանիքում։ Մի խոսքով, եթե այդ ամեն ինչը համապատասխանում է իմ պարագայում, ես ճիշտ չեմ գտնում եւ սկզբի ժամանակներում շատ ծանր էի տանում, շատ։ Ու երբ որ ցկվում են տարիներ, ասենք տասնյակ տարի, 11 տարի, այսպես երկարում է, գալիս է մի պահ, չեմ ուզում այդ բառը օգտագործել, բայց ստիպված եմ, արդեն սկսում ես թքած ունենալ այդ ամեն ինչի վրա եւ այն մարդկանց վրա, ովքեր որ այդ արհեստական խոչընդոտները ստեղծել են քեզ համար։ Եվ այդ ամեն ինչը փարատում է մի փաստ, երբ մեծ համերգ է լինում եւ ամենալավ ընդունվողներից մեկը ես եմ լինում, այդ պահին ես ինձ ուրիշ տեսակ ինչ որ մի զգացումով եմ լցվում եւ հասկանում եմ, որ ես իզուր չեմ արել այն ամեն ինչը, որովհետեւ ժողովուրդը իսկապես ինձ սիրում է։ Ճիշտ ես, ես մի բան կարող եմ ավելացնել այս քոն խոսքին, հա՞։ Երևան հեռուստաընկերությունը իմ կարծիքով ընկերություն անում գրեթե բոլորի հետ։ Ես գիտեմ։ Եվ ովքեր որ սև ցուցակում են հայտնվում, իրենք են մեղավոր, որովհետև իրենք քննադատում են եւ վարքաբեկում են հեռուստաընկերությանը։ Հենց այդ դեպքում նոր նրանք հայտնվում են մեզ մոտ սև ցուցակում։ Մենք էլ պակաս չունենք սև ցուցակ, մոտավորապես 8 երկիչ։ Եվ երբ որ ինձ զանգարում են, անուններ են տալիս, ասում են, որ նրանք հայտնված են սև ցուցակում։ Դիվելոպային մեզ մոտ կոմերցիոն դատար, վերադառնում ենք տաղավար և սկսում ենք նոր թեմայի շուրջ զրուցել։ Dental Art ատամնաբուժարանների ցանցը բժիշկ ստոմատոլոգ Արտակ Բաղդասարյանի գլխավորությամբ առաջարկում է աննախադեպ ակցիա. Մետաղա կերամիկական շապիկներ 16-ից 18000 դրամ, բյուգելային պրոտեզ 70000 դրամ, փափուկ պլաստմասե պրոտեզ 50000 դրամ, ճկվող պրոտեզ 80000 դրամ, իմպլանտի տեղադրում 80000 դրամ, ատամների լազերային սպիտակեցում 10000 դրամ, մետաղական բրեկետներով ատամների ուղղում 70000 դրամ, կերամիկական բրեկետներ 90000 դրամ։ Հասցեն Տիգրան 6:43, Նոր Արեշ, Այվազովսկու 30։ Allen Dent. Ատամնաբուժական սարքերի, սարքավորումների եւ նյութերի ամերիկյան ու եվրոպական առաջատար արտադրողների ներկայացուցիչ է Հայաստանում։ Allen Dent-ն առաջարկում է ավտոկլավներ, կոմպրեսորներ, վալպլաստի սարք եւ նյութեր, բախիրի սարք, FKG ռոտարի ֆայլեր, ինչպես նաեւ ատամնաբուժների կողմից մեծ վահանջարկ ունեցող Artist Z250, Denfil եւ Escom 100 պլոմբանյութեր, ատամները սպիտակեցնող նյութ Breeze Cement եւ սիլիկոնային չափսանյութ կլոնաժ, նաեւ ատամնատեխնիկական միկրոմատորներ եւ Ռենգեն սարք, Allen Dent ատամնաբուժական խանութ սրահ։ Առաջին անգամ Երևանում թարմ մսամթերքի խանութ Չալաղաչ։ Այստեղ չկա սառեցված միս, իսկ առաքվող սննդամթերքը պատրաստվում է միայն տեղական մսից։ Մեր խոհարարի խորովածը, կաբաբն ու սենդվիչները կգոհացնեն ամենաքմահաճ հաճախորդին։ Տեսականին բազմազան, գներն էլ մատչելի։ Այնպես որ, շտապիր Տերյան 1։ Իսկ եթե չունես ժամանակ, զանգահարիր 818 հեռախոսահամարով։ 818 առաքումը գործում է Երևանի ամբողջ տարածքում։ Իդեպ, մեզ մոտ գործում է ակցիա. Մեկ բաժին կաբաբը ընդամենը 490 դրամ, 818, քո ամենահամով լանչը Չալաղաչից։ Դե ինչ
ջուղի եթերում իր աշխատանքը շարունակում է օրը ցերեկով ծրագիրը։ Այսօր մեր թեման հեռուստատեսային սերցուցակներն են։ Եվ 51 60 36 հեռախոսամը մեզ արդեն կարող եք զանգահարել։ Լիլիթ Կարապետյանը մեզ մոտ տաղավարում է, սպասում ոչ միայն երաշտական հաճելի կատարում, այլ նաև նորություն։ Լիլիթի օգնությամբ, իսկ թե ինչպես կիմանանք րոպեներ անց, որովհետև տվյալ բան հեռուստադիտողը շփումից հետո անդրադարձ են կանելու զվարճալի պահերին։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հյուրին։ Եվ ուզում եմ ասել, որ Լիլիթ, ես այսպես կոչված Զեմլյակ եմ։ Ահա։ Հայրիկից կողմից Լորեթի եմ։ Եվ ուզում եմ Լիլիթին հարցնել, ինչու այդքան պասիվ։ Երկար տարիներ, ես կարող եմ ասել, լռում է։ Եվ չի զբաղվում իր կարիերայով, գուցե նրա այդ երկրպագունները անհամբեր սպասում են նրա նորություններին։ Ահա, դուք նոր եք մեզ միացել։ Այո։ Ահա, պաստորեն, որ մի քիչ սկզբից լսեիք, ամեն ինչ պարզկներ, բայց ես համոզված եմ Լիլիթը սիրով կպատասխանի ձեր հարցին։ Եվ Զինա, կարող եմ ձեր թեմայի սուրց մի քանի խոսք։ Խնդրեմ։ Վարդան չի, գիտեք այդ սևցուցակոչվածը, բայց ամեն մեկն էլ յուրովի երգիչ կամ երգչուհի են, կամ ձեր ասածի պես եթերի հաղորդավար և հաղորդավար, այսօր եթերը բողված է ոչ պրոֆեսիոնալ հաղորդավարներով։ Ես շնորհակալ եմ ձեզ, Զինա, որ այդքան հաճելի, պրոֆեսիոնալ, բարձր մակարդակի ես կարող եմ ասել, գուցե եւ գաղտնիքը դրանում է, որ ձեր ծրագիրը այդքան երկար եւ տասված միշտ լինի եթերում։ Շնորհակալություն։ Ձեզ էլ անչափ շնորհակալ եմ գնահատանքի համար։ Հենց դուք եք մեղավորում, որ մենք եթերում ենք, ասեմ եմ, շնորհակալ եմ ձեզ, որովհետեւ այսպես հեռուստադիտող ունենալ ինձ համար հպարտություն է։ Հարցին պատասխանես Լիլ ու անցնենք զվարճալի պարին, որպեսզի ուզում անակնկալանենք։ Հա, երևի նոր էր հեռուստադիտողը մեզ միացել, հենց հարցը սև ցուցակի մասին էր։ Սկզբնական մի քանի տարվա լռությունը հենց սև ցուցակի հետ էր կապված, հետո ես ունեցա որդի, հիմա արդեն աշխատանքներ տարվում են, համ վերականգնողական ինչ-որ պրոցես է ինձ մոտ գնում, համ ձայների զի, տեսայերի զի աշխատանքներ են տարվում, մի խոսքով շուտով նորություններ կլինեն։ Ես համոզված եմ, նաև նոր տեսահոլովակ։ Բնականաբար։ Շատ լավ, որովհետև իսկապես այդ փաստը արդեն աշխատում է, որ թող 1-2 հեռուստաընկերությունը չցուցադրի։ Միևնույն է, եթե մարդն ուզում է որակյալ ծրագիր նայի, նա երբևիցե չի կարդալու, թե վերևում հեռուստա ինչ է գրված, CNN-ը, Երևանը, ինչ ուզում է լինի։ Եթե ուզում են նայել օրը ցերեկովը, այս ծրագիրը լինի, թե կուս, չգիտեմ, որ մի գյուղից այդպես հատուկ հերարցակվող, համոզված եմ, ուզող մարդը նայելու է։ Լավ, ես ասեմ, որ այսօր մենք որոշել ենք հետաքրքիր նորություն ձեզ ներկայացնել, խիստ տարբերվող գրեթե բոլոր ծրագրերից, քանի որ Լիլիթը այն յուրահատուկ երգչուհիներից է, որ պատկանում է այն մարդկանց, այն մասային, որ երբևիցե չի մեծանում, չեմ ուզում այդ բառը ասել, չի ծերանում, և մինչև չտեսնես, չես կարող իմանալ, որ նա որդի ունի, համենայն դեպս ինչ-որ նմանություն կա, հա, փոքրիկ խոլիգանի հետ կապված, և այսօր, քանի որ Լիլիթին մենք միշտ տեսել ենք այսպես իր յուրահատուկ կերպարի մեջ, շատ քիչ մեյքափով, յուրահատուկ սանրվածքով, այսօր ես որոշել եմ բավականին որակավորում, տաղանդավոր ստացած որակավորում ստացած դիզայներ և գրիմյորի օգնությամբ Լիլիթին ինչ-որ չափով փոխենք։ Լիլ, դու պատրաստ ես, վստահում ես։ Ես վստահում եմ։ Մենք մի քիչ Լիլիթին նախապատրաստել ենք, որ ասենք եթերում ինչ-որ նորություն է սպասվելու, և համոզված եմ, որ դուր կգա քեզ այդ նոր քո կեցվածքը, կերպարդ, և մի հենց երգն էլ այդպես կատարես, համաձայնես։ Սիրով, մեծ հաճույքով։ Շատ լավ, այնպես որ նախապատրաստվեք, զվարճալի պայերը լիցքաթափվելու համար սուրճ պատրաստեք այս րոպեին ընթացքում, որովհետև գերագույն հաճույք է ձեզ սպասում, մնացեք մեզ հետ։ I've been around the world, seen a lot of things as the earth has twirled, been amazed and excited, collecting the clues when I was running, trying to fill my shoes.
and now I'm right here, and everything's good, and all the little pieces fit just like they all should. Yeah, life's been going fine, I'd even say it was good today. I wouldn't change a thing if I could. Hey, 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 I'm going up straight to the top, walking out with my head up high. Hey, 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 moving on to a brand new place, and now it's here in the blink of an eye. Look at him. Look at him.
Դե ինչ, ուղի եթերում իր աշխատանքը շարունակում է օրոց երեկով ծրագիրյան։ Մեզ մոտ աղավարում Լիլիթ Կարապետյանն է, սպասում է հաջորդի աշտական կատարում, բայց մենք փորձելու ենք այսօր Լիլիթին մոտարապես, եթե ոչ 50, այլ 80 աշճանի տակ փոխել։ Այդ գործում ինձ օգնելու է որակավորում ստացած մասնագետը, որը ներկայացնում է Slicing Studio-ն, այսինքն մեր գործընկերները, որոնք միշտ ապավում են նաև իմ գեղեցիկը։ Մեզ մոտ աղավարում ոչ միայն արապետության շատ-շատերի լավագույն դիզայներ գրիմյորն, այլ նաև հենց անձամբ իմ, որովհետև ես պետք է վստահեի նրան, որպեսզի կարողանայի թույլ տալ ինչ-որ փոփոխության ենթարկեր նաև Լիլիթ Կարապետյան։ Մեզ մոտ աղավարում Պոդոյան Նունեն է, 51 60 36 հեռախոսամարով կարող եք զանգալ, մասնագիտական շատ հարցեր հղել նրան։ Բարի օր, բարի գալուստ Նուն ջան։ Բարի։ Ես ուզում եմ Լիլիթը, քանի որ նստած է, այս հարցին պատասխանես ու միանգամից անցնենք գործին։ Երբ որ ես Նունային առաջարկեցի երկչուներից մեկին փոփոխել, նա միանգամից հասկացավ, ասեց՝ «Ջուսի պես»։ Ասացի՝ «Ոչ»։ Որովհետև Ջուսի պես ոչ մեկ չի կարող փոխվել։ Մենակ մենք կարող ենք անել Լիլիթ Կարապետյանին, եւ արդեն քեզ համար պետք էր, ուղղակի քեզ պետք էր տեսնել Լիլիթի աչքերը ավելի մոտիկից, որպեսզի հասկանար ինչ էր պետք Լիլիթին։ Հասկացար, որ քմահաճ շատ բծախնդիր երկչուհի է, միշտ այսպեսի փոքրիկ շրտներքով, հա, փոքրիկ սենց շտրիխ արած աչքերը նաև լինում է համերգային ծրագրի ընթացքում եւ ավելի լավ տեսք է ունենում, քան շատ-շատերը, որ ժամերով տենց նստած են մեյքափ անողների կողքը։ Լիլիթը մեզ վստահեց, Նուն ջան, որ դու այսօր կարողանաս նրան հենց իր սանրվածքի այդպես ինչ-որ չափով նաև ներդաշնակ մեյքափ իրականացնես։ Իդեպ ասեմ, Slicing Studio-ի հենց նաև իմ դիզայներ Վարսարդար Լիդան է այս հաճելի սանրվածքը։ Լիլ, առաջին անգամ է, չէ՞։ Այո։ Եվ երազանք չասեմ, բայց շատ-շատ եմ ցանկացել նման սանրվածք ունենալ, որը Լիդան իրականացրեց։ Մի խոսքով, եւս մեկ անգամ այսօր ասել եմ սանրվածքի ժամանակ հաճելիորեն զարմացած եմ։ Շատ լավ, հույսով եմ դու այսպես սանրվածքներով նաև բեմում են կլինես։ Միանշանակ։ Շատ լավ։ Նուն ջան, արդեն զենք ու զրահդ բերել ես, հասկացանք, պատրաստված ես։ Մենք կարող ենք սկսել եւ ընթացքում նաև խոսել։ Այո, ինչու ոչ։ Մենակ ուզում եմ դու ինձ տեղեկացնես, թեթև արդեն ինչպես ասում են տոնասված է, հա։ Հիմնական աշխատանքները արել ենք, որպեսզի շատ ժամանակ չխլի, հիմա կանցնենք արդեն բուն իմաստին մեր այսօրվա։ Եվ սկսում ենք որտեղից։ Սկսում ենք, թե սա չասեմ ինչն ենք անում։ Չասենք էլ բոլոր այն կանայք, ովքեր որ լինում են հատուկ մեյքափ ապահովողների մոտ, գիտեն, որ ամենամեծ կարևոր զենքը բոլորիս քաջ ծանոթ Սանտավի կասված։ Այո, Սանտավի կասված։ Իդեպ ասեմ, Մալիլիթն է շատ զարմացել, ասում էր ինչին է պետք այս Սանտան։ Ավարտեցինք մենք։ Ավարտեցինք, այո։ Ես ուզում եմ հասկանալ նաև, Նուն, եւ դու աշխատիր եւ շփվեք։ Հենց այսպես, երբ որ դու տոնը արդեն փորձում ես Լիլիթին, հա, դեմքին իրականացնել, մաշկի հետ խնդիր ունի Լիլիթը։ Բացարձակ։ Կա, չէ՞, դա ճարպո, չգիտեմ, ոչ, բացարձակ խնդիր չուներ, որովհետեւ շատ հաճելի, նոր ու կարամ ասեմ մանկական մաշկ ունի շատ։ Դե որ 16-ը նոր ալրացել է ոնց է երևի ամենայն դպս։ Մաշկ չունեմ։ Լիլիսկ հատուկ ինչ որ քսուկներ բան օգտագործում ես, թե դա ճիշտ ես։ Չէ, ես ճիշտն ասած, ինչու՞ չեմ միշտ այդպես մակիաժ, թե մեյքափ, չգիտեմ ինքը նույնն է, թե ոչ, շատ չեմ երևում այդպես, որովհետև ձևերը չգիտեմ էլ անկեղծ ասած, եւ Նունեի հետ իմ ծանոթությունը ինձ թվում է ինձ շատ-շատ կոգնի։ Այսինքն մենք հաճախակի կարող ենք ես տեսնել նաև այլ արտակինով։ Այո։ Տարիքն իրան ասում է, էլի, Կարապետյան։ Ուզում եմ իմանալ, իլ որ դու հենց այս սանրվածքով ու այս մեյքափով, որ արդեն ես այդպես նկարչական տարբերակով եմ տեսել, լինես տանը, որդու արձագանքը կլինի, չի ինչ որ զարմանք ունենա, թե իր համար մեկ է մամա։ Չէ, մեկ չի կարող լինել, որովհետև ինքը շատ ուրախadir է բնավորությամբ, բայց ինձ թվում է, ես հետո քեզ կզանգեմ, անպայման կտեղեկացնեմ, կգա մոտիկ, այսպես մատը կդնի, կասի՝ «Մամա, էս ի՞նչ է»։ Հետաքրքրվող է, չէ՞, լիլ շատ։ Շողոտ, շատ։ Իսկ խանդ, նախանց։ Չէ։ Ես հասկացա, որ շատ երկչուիներ, օրինակ նույնը փաստեց Արմինկան։
Փաստեց անչոկը, որ տղա երեխաները տենց մի տեսակ խանդում են, մամա չերկես, մամա չպարես։ Օ, չէ, իմ տղան ընդհանրապես ուրեմն այդ ձևի տղա չէ։ Դա կարակ են, ճիշտն ասած, ինքը որ ինձ հերոստատեսությամբ տեսնում է, շատ է ուրախանում, շատ։ Չգիտեմ, երևի իմ գեներում նման բան չի եղել ու գենով անցել է, որի համար շատ ուրախ եմ։ Լիլի, բայց ես հասկացա, որ դու ամբողջ գիշեր դից խաղում ես։ Հա, Ձին ջան, ես քնել եմ առավոտյան 8-ին, 9-ին արթնացել եմ։ Ամերիկայից հետո չի ադապտացվում։ Չէ, հիմա էլի գնալու ժամանակն է, մինչև մի քիչ ունենք գալիս։ Հա։ Նորից պետք է գնա։ Շատ լավ, անցնենք Նունիկին։ Նուն, ես ուզում եմ ինձ 10 մի հատ հենց, որտեղ ինձ շատ հետաքրքրեց Ձենի ասվածը, չգիտեմ հայերեն ինչպես են ասում, բայց համենայն տպս գույնի նայելուց, ստվերան էլ, գույնի նայելուց, ես օրինակ երբևիցե չէի գնի այս ստվերաներկը, բայց համենայն դեպս Լիլիթի աչքերուն նայելուց հասկացան, որ յուրահատուկ գույն է, կա մեջը փոքրիկ դեղնավուն փայլեր, ինչից որ ես շատ վախում եմ, կան ստվերաներկեր, որ մեկը մյուսին շատ հակասող է, բացի գույներից էլ, ուզում եմ հասկանալ ֆիրմաների հետ կապված, հա, դա էլ է հաշվի առնում։ Լիլ, դու ալերգիկ չես, չէ՞։ Չէ։ Հա, շարունակին ունեցանք։ Լավ։ Չէ, հիմնականում ով որ ալերգիկ է, բացարձակ չի քսում, խոսքը ոչ միայն ստվերաներկների մասին է, այլ նաև նույն տանալինա, նույն ռումյանաներն են, նույն պիտատենի կրեմներն են, ով որ ունի ալերգիա դեմքի հետ կապված, հիմնականում ամեն ինչի հետ կապված ունի։ Լավ։ Դրա համար աշխատում ենք հուսափել նման դեպքերից, բայց ով որ օգտագործում է, կոսմետիկա, նրանց հետ հեշտ է աշխատել։ Ես ուզում եմ նաև իմանալ, քանի որ արդեն էս համար է, իր դիրքերի մեջ է տակ եղանակը, տակ գույները մոդայիկ են, թե ավելի շատ ամառը սիրում է, որ ընդհանրապես մեյքափ չես ունենում։ Դե հիմնականն իհարկե ամառը նամանավանդ մեր շոգերի հետ կապված ավելի հաճելի է, ինչքան հնարավոր է քիչ լինի դեմքի վրա, այդքան լավ։ Նո, ասենք թե Լիլիթի նման մարդիկ քիչ չեն, որ պետք է աշխատեն երեկոյան։ Հատուկ ստվերաներկեր կա զուտ ամառային։ Գույների հետ կապված կան, կան իհարկե շատ վառ գույներ, դեղին, նարնջագույն, կանաչ։ Իմիջայլոց այս տարի շատ մոդայի կա, կոնտուր ասված է այդ գույն տարբեր գույներով, ստվերաներկներով արված։ Լավ, շատ գեղեցիկ է, իմիջայլոց։ Ես էլ հարց ունեմ, Սոնե ջան։ Ընդհանրապես դեմքը, ասենք շպարից մաքրելու համար ջուրն է ճիշտ, թե հատուկ որ հեղուկներ կան դրսում։ Իհարկե ավելի ճիշտ է հատուկ հեղուկները, որովհետև ջուրն էլ է ինքը չորացնում մաշկը։ Ահա։ Հատուկ հեղուկներով դիմա հարդարումը կամ թեկուս ուղակի օրվա վերջ դեմքը սրբելը շատ ճիշտ է, բերեմնեի իջան։ Շատ ճիշտ է, սակայն նրանց հետո որ սրբեցիք այդ հեղուկներով, պետք է մի հատ ջրով սյուտիկի ցայել, որովհետև մամաս ու ես միշտ այդ թեմայի շուրջ փոքրիկ վեճեր ենք ունենում, հաճելի։ Իսկ ես մաման նայեմ այ եթերը, արդեն կիմանա ինչ որ չափով։ Եթե տղաս չի խանգարել, ուրեմն նայեմ։ Շատ լավ, իդեպ տեղեկացնեմ, որ 51-60-36 հեռախոսամով կարող եք զանգարել հարգարժան հեռուստադիտողներ, ձեր հարցերը ղել և Լիլիթին, և Նունեին, ես համոզված եմ, թե մասնագիտական հարցերը կարող եք տալ, և թե նաև Լիլիթին կարող եք ինչ-որ հարցեր ուղել, բայց քանի որ իմ հարցերը ինքան շատ է, ես պետք է այսպես ասած կոպիտ ասած տեղավորվենք, մոտավորապես 6-7 րոպեների ընթացքում, ես համոզված եմ 6-7 րոպեից Նունեն վերջացրած կլինի իր գործը, մենք ունենք հեռուստադիտող, շփվենք։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Այո, լսում ենք ձեզ։ Լիլիթ ջան, ես շատ ուրախ եմ, որ ձեզ հիմա տեսնում եմ հեշտ ընկերությունում, ես ձեզ շատ-շատ եմ սիրում։ Շնորհակալ եմ շատ։ Շատ եմ հուզված։ Ոայ, պետք չի հուզվել, առողջ ուրախ, իր համար նստած մեյքափ են կարմիր, չեք հուզվում։ Ես իրար շատ եմ սիրում։ Ոայ, շատ շնորհակալ ենք ձեզ, Լիլ ջան, քեզ կարոտել ենք։ Չլացես, մեզ չի կարի լացել։ Ես Լիլիթի ելույթները դիտել եմ իրար փոքր ժամանակվա ելույթները, բայց հիմա որ երկրների շարքում ինքը չկա, ես իրար շատ եմ կարոտում։ Դուք նայեք միայն Երևան հեռուստաընկերություն։
Ես ձեզ խոստանում Լիլիթի կլիպները, տեսահոլովակները, Լիլիթը միշտ կլինի մեզ մոտ տաղավարում, լավ? Շնորհակալ ենք ձեզ, շատ շնորհակ, պետքի հուզվել, ես տեսեք Լիլիթը ձեզ համար ինչ յուրահատուկ արտաքին է ունենալու, առավել ևս հաճելի կատարում է սպասվելու, Լիլ, իսկ նոր տեսահոլովակի հետ կապված արդեն որոշումներ կան, թե ինչ թայլ է լինելու, չգիտեմ, ոչ, ինչպես է այդ ամենը լինելու։ Հա, Ձին ջան, արդեն որոշել եմ և նոր չեմ որոշել, արդեն մեկ տարի երևի կլինի, պարզապես պիտի ընտրություն կատարեմ առաջինը երեք երգերից որն եմ։ Ահա, երգերը կարելու, այո։ Լավ։ Ու Լիլիթ հիմա պիտի չխոսա, որովհետև Նունիկը յուրահատուկ գործ է իրականացնում։ Իսկ մենք ունենք ամենաբարդ մասը, ահա, մակիաժի ստրելոչկա ասվածները։ Ընդգծում ենք աչքի կառուցվածքը։ Իսկ հեշտ է Լիլիթի աչքերը մեյքափի առումով, հա, ես գիտեմ, որ կան կոր աչքեր, չգիտեմ, այնտեղ մի տեսակ կնայվ ճաշոտ, շատ հեշտ է այն առումով, որ շատ գեղեցիկ ֆորմա ունի իր աչքերը, շատ սազական մակիաժի համար։ Ես իմացա, որ Լիլիթը միշտ նեղվել է նաև այն փաստից, ասում են, որ մեյքափ անելուց հետո անիտ մեջ արցունք է գալիս։ Մենք հասկացանք, որ հիմա չունես արցունք, Լիլիթի ուղակի հուզվածի կարող ալինես, որ արցունք կա։ Չունեմ, չէ, ավարտից հետո չես հուզվի շատ։ Հուզվածը չխանգարի։ Շատ լավ, ես ուզում եմ նաև հեռուստադիտողներին տեղեկացնել, որ եթե ուզում եք այսպեսի հաճելի նաև կամ նախընտրած կան հատուկ տեսականի, այսպես ես ինքս եմ տեսել, ունեն կարող է ձեզ օգնել Պարոնյան 14 հասցեմ գտնվող Slicing Studio, եթե հաճախեք, եւ մենք հասկացանք, որ արդեն պայմանագիր ունեն Լիլիթը եւ Նունեն, պետք է միասին աշխատեն, այդպես ովքեր որ գնում են Slicing Studio, դենց ընտանեկան բարեկամական հարաբերություններ են ստեղծում։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ջանա ջան, մի հարց Լիլիթին։ Խնդրեմ։ Լիլի ջան, դու այն պատերազմի ժամանակ են մեր բակը հաղորդում կար, չէ, դուք երկու քույր ենք, երկուս էլ մի բոյին, այդ երկու երկում էինք, հիշում եք։ Այո, իհարկե։ Լիլի ջան, ինչի դու կտես կորակ միակամից էկրանի։ Շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք։ Լիլի ջան, ինչի տես միակամից կորար եթերից։ Չկորա, գործերի։ Շատ լավ է, ես հասկանում ինչ տասնե ժամանակը բուժում եմ բոլոր վերքերը, չէ՞։ Լիլ, իսկ եթե այն բոլոր հեռուստաընկերությունները, որ մի քանիս են, ես ոնց հասկացա, որ սև ցուցակում էին քեզ տենց մի անգամից լավ տեղավորել, եղել է նրանց կողմից մոտակա ժամանակատվածում։ Հետո այո, հետո բավականին պայքարելուց հետո։ Բայց պատասխան կար ինչու։ Ոչ, նման բան չի եղել։ Ինձ թված ես ինչ որ խանգարվել եմ, ինձ թվացել է այդ ամեն ինչը, եւ ես էլ Ձին ջան, անկեղծ ասած, հեչ հիշաչար չեմ, ճիշտ է, շատ շուտ վիրավորվում ես, բան են իմ նկատմամբ բարել, բայց քանի որ ինքս հիշաչար չեմ, աշխատում եմ չհիշել։ Շատ լավ, հիմա կարևոր ամենալավ լավ բաներից ենք խոսում, կա նաև հարաբերությունը Երևան հեռուստաընկերություն, կփորձի լավագույն եկիչ եկչուներին, ովքեր բացի նոր սերնդից ավաքսերուն են արդեն ներկացնում, հանրության ներկացնել եւ իհարկե ձեր հարցերի պատասխանները կարող եք ստանալ։ Հեռուստադիտողը դրոպեներ անց կշփվեմ, ուզում եմ հասկանալ այն ստվերան ներքի մասին, որից ես ամենաշատն եմ վախենում, որը իր մեջ ոսկեզօծի չոր հատուկ գույներ է պարունակում, բայց այս պարագայում ինքը յուրահատուկ տեսք տվեց։ Հեչ վախենալու չի, չէ։ Չէ, շատ սիրուն է։ Հեռուստատիտողը շփվենք, որովհետև պետք է Նունիկը արդեն ավարտին հասցնի իր վերջին գործը, որպեսզի Լիլիթ այս կերպարով կարողանա երգել։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո։ Լսում ենք։ Ալո։ Այո։ Ձինա ջան, ողջունում եմ ձեզ։ Շատ շատ ուշացումով շնորհավորում եմ ձեր։ Լսում ենք։
Ես ձեզ խնդրում եմ, զանգարելուց հեռուստացույցից մի քիչ հետ նստեք։ Հետո ձեր հեռուստացույցի ձայնը բարձրացրեք, որպեսզի կարողանանք մեկս մյուսի հետ շփվել, բայց ուշացումով չի, նորից կարող եք շարունակել մեզ զանգարել։ Ահա, փաստորեն Սանտավիկներից հրաժարվեցինք, Սանտավիկները նրա համար են, որպեսզի սովորել էի։ Սովորել էի։ Սուրությունը պահպանվի, հա, որպեսզի փրված չլինի։ Որպեսզի ճիշտ գիծելի։ Հավասար, չէ՞ երևի։ Լիդու պատրաստ ես քեզ տեսնել։ Ես կխնդրեմ, որպեսզի էլ ավելի օպերատորները մոտիկից ֆիքսեին Լիլիթի աչքերը։ Ինչ ես հիմա անում նույն։ Հիմա ընդհանուր ուղղակի ընդգծում ենք մաշկի գույնը, ահա, եւ ավելի տոնական դարձնում, քանի որ ես կխնդրեմ Լիլիթի աչքերը փակեր, քանի գույն ենք օգտագործել։ Օգտագործել ենք 3 գույն, ահա, եւ մեկը մյուսից խիստ տարբերվող։ Ու հասկացանք սև ամեն ինչ հետ։ Դե քանի որ ոնց ասած Սիրտին ջան ոչ մեկ Լիլիթին չէր տեսը նման բեմական մեյքափով, որոշեցինք միանգամից շոկի ենթարկել Լիլիթին ու անել այնպիսի բան, որ ինքը դեռ չի արել։ Ահա։ Ու չգիտեմ կանի թե չէ, դա էլ վերջում գերեվա։ Իսկ ո՞նց է հիմա տեսնելուց հետո հաստատ ոչ միայն մենք ենք շոկի տակ, այլ նաև հերոստատիտողները, նրա երկրպագուները, Լիլիթն էլ հիմա շատ լավ պատկերացնում տղան ինչի անելու տանը։ Բոլոր հարցերի պատասխանները հույսում երեխային կտաս։ Անպայման։ Իսկ Լիլ, դու ընդհանրապես կողնակից ես փայլող, որ դեմքը փայլում է, մեյքափ ավելի փայլող ըստ վրա ներկը, թե քեզ համար դա կարևոր չի, կարող սիրուն լինի։ Ձին, ես ամեն ինչի կողմնակից կարող եմ լինել, երբ գեղեցիկ է։ Ահա։ Ու չափի մեջ։ Ինձ թվում է, ինչ որ չափն անցնում ես, չի կարող շատ գեղեցիկ լինել, արդեն մի քիչ են չի լինի։ Շատ լավ։ Նույն մնացել է ինչ որ վերջի շտրիխ։ Այո, վերջին շտրիխներն են։ Իմ կարծիքով մեր րոպեները արդեն սպառվում են, մենք ունենք ընդամենը մի քանի րոպե, որպեսզի նաև Լիլիթը երկի եւ շրթենք։ Այո։ Ամենաբարդ գործը։ Ես գիտեմ, որ շատ երկչույններ, թեկուզ ես չեմ երգում, բայց ես էլ եմ այդպեսին, ինչ ուզում է լինի, միևնույն է, շրթներքը մի տեսակ չեմ վստահում։ Ես գիտեմ, որ Լիլիթն էլ է տենց։ Դու կարող ես չխոսել, ես քո բոլոր հարցերը արդեն գիտեմ, Լիլ ջան, կարող եմ պատասխանել, բայց քանի որ, ահա, Նունիկը փորձեց նաև ինձ էլ օգնել շրթներքի գործում, գույնի առումով, որովհետև մենք ինչքան են բծախնդիր լինենք, ես հետևում եմ, լսում եմ, Նուն ասա, որ խելոք լսում եմ։ Շատ խելոք, շատ խելոք։ Համանավանդ Լիդային դիզայներ Վարսար դարիս, որտեղ զենք ու զրահով գալիս ամեն հետևից ամենայն դեպս։ Լիլիթին միշտ տեսել ենք հետաքրքիր տենց վառ շրթներքով, այս անգամ յուրահատուկ վառ է և շատ սազական, որովհետև ունի սև մազեր, սև աչքում։ Ինչելուց սև մազերի հետ կարմիր շրթներքը, կամ թե քուզ մալինովին, շատ գեղեցիկ է։ Իսկ լինում է բարդություն է շրթներքի հետ, որ ներվայնանում ես, ասում ես դուք կսեք ձեր շրթներքը, ես չեմ կարողանում։ Չէ, դեռ չի եղել, քանի որ բոլորի հետ աշխատելը շատ հաճելի է։ Մանավանդ արհեստական է լինում, արհեստական շրթներքը շատ է շփվել, որ տենց հատուկ գնում ես շրթներք ես արկում տենց, մոդայիկ է հիմա։ Չէ, դեռ նման դեպքեր չեն անում։ Քան որ իրոյ մոտ դեռ ամեն ինչ բնական է, դեռ հույսով եմ այսպես երկար տարիներ կշարունակվի, եթե օրը ցերեկով ծրագիր շարունակի ապրել, Լիլիթին 50 տարեկանում կհրավիրենք այստեղ։ Պատկերացնում ես, ես տատի, ես պապի։ Շատ լավ, ես ուզում եմ, որպեսզի այլ ավելի մոտիկից ֆիքսեն մեր օպերատորները, վերջի շտրիխներն են իրականացվում, այսինքն շրթներք, մեյքափը պատրաստ է, շրթներքը եւ ավարտին կհասցնենք գործը, որից հետո արդեն ինչ-որ ռեժիսորին կխնդրեմ։ Մենք համարյաթե արդեն վերջացրել ենք։ Դա Սանտաֆիկն է։ Ես ուղղակի ներվում եմ այն ռոպեներից, որ պետք է ասենց անհույս նստում ես մի քանի ռոպե, գիտեմ, որ ժամեր էլ է տևում, բայց մենք ռոպե ենք պահել, ունեն մոտավորապես 20 ռոպեյում կարողացավ իրականացնել յուրահատուկ ձևով այս մեյքափը։ Լիլ, նունը ունի անուն,
թե ուղակի դարձավ Լիլիթի Կարապետյան։ Օրինակ երեխաներ կարող են գնալ, ասեն, մեզ Լիլիթի մեյքափից չէի կանի, ես համոզված եմ արդեն դու կիմանաս որ մեյքափն է։ Լիլիթ կարող է սահմանագարին այն չոր տոնց։ Հենց էս մեյքափը հենց այս գույները, ես մտածել եմ կոնկրետ Լիլիթի համար, երբ որ դու զանգարեցիր, ու ասեցիր, որ նման եթեր ես պատրաստում, ահա, ես հենց այդ պահին վեկալեցի թուղթն ու գրիչը, սկսեցի նկարել։ Փաստորեն հեղինակային իրավունքները Լիլիթ Կարապետյանինն են, հուսով եմ գեղեցիկ կանանց աղջիկները թույլ կտաս այս մեյքափն ունենալ։ Անպայման։ Ես գիտեմ, որ կան աղջիկներ, ովքեր որ ֆանատոր են, եթե երկրպագում են մեկին, նրա պես եւ մեյքափ են ունենում եւ սանրվածք։ Դե ի՞նչ, հեռուստադիտողներին խնդրում եմ ավելի ուրախadir լինեն։ Լիլիթ Կարապետյանը պատրաստ է, աչքերը խնդրում եմ փակել Լիլ Մեկվարկյան, որպեսզի տեսնեն ֆիքսեն մեր օպերատորները, շատ գեղեցիկ է։ Լիլ, դու ինքդ կարող ես ցածալ եւ տեսնել յուրահատուկ կեցվածք։ Մինչ խոսափողը Լիլիթը կհարմարեցնի, արդեն մի քիչ աթոռային կողմ քաշենք։ Ես հեռուստադիտողներին տեղեկացնեմ, որ ուղիղ եթերում իր աշխատանքը շարունակում է օրոցերեկով ծրագիրը մոտակա մի քանի ժամերի ընթացքում ամփոփելու համար ես խնդրեմ, որպեսզի այս հաճելի արտաքինով Լիլիթ Կարապետյանը իրականացի լավագույն երկրից մեկը։ Նվիրում ենք բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր որ կարոտել էին Լիլիթին եւ ընդհանրապես միշտ երկրպագում էին այս երգչուն։ Վայելեք Լիլիթ Կարապետյան ուղիղ եթերում։ Դու ինչ պտում ես, ինչպես ամեն անգամ, ու ասկանում ես, որ միշտ կեզ հետ կգամ, նորից այսօր ինձ հետ վիճում ես, որ մնամ կեզ մոտ, բայց չեմ կարող կեզ հետ լինել ես, մինչև առավոտ։ Դու ինչ պտում ես, ինչպես ամեն անգամ, ու ասկանում ես, որ միշտ կեզ հետ կգամ, ամերջ կանչում ես, ես ուր կեզնից բաղջեմ, դու ծիծաղում Ռողից կոկոխքին պահել, դե հասկացիր, որ ես ուզում եմ իսկական մի սեր, դու ինչ պտում ես, ինչպես ամեն անգամ, ու հասկանում ես, որ միշտ կեզ հետ կգամ, ես ուր կեզնից բաղջեմ, ուր կեզնից բաղջեմ։
շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Իմ կարծիքով դու քեզ լավ ես զգում, տրամադրությունդ բարձր է։ Իսկ ես պետք է շնորհակալ լինեմ Նունեին, որովհետև որակյալ գործ իրականացրել րոպեների ընթացքում, բնականաբար շատ քիչ են կարողանում այդ մարդիկ ունենալ, կարողանալ մասնակցություն, հենց այսպեսին պետք է լինի որակ ապահոված։ Շնորհակալ եմ քեզ Նուն ջան, ես քեզ շատ սիրում եմ։ Ուզում շնորհակալ, որ հրավիրեցիք ինձ, ու որ հնարավորություն ունեցեց Լիլիթի հետ աշխատելու։ Ես կարող եմ խոսել։ Իհարկե։ Իսկապես ես զարմացած եմ, հիացած եմ, չգիտեմ, շատ հազվադեպ է եղել, որ ես ուզել եմ ինձ ինչ-որ փոփոխության ենթարկել և գոհ եմ մնացել, առաջին անգամ, առաջին, երկրորդ անգամ, համար շատ շատ ծանակ ընկալը։ Եվ ես վստահ կարող եմ ասել, որ մենք անպայման պիտի համագործակցենք։ Շատ բոլորին խորհուրդ եմ տալիս, որ ինձ թվում է, եթե չեք գտնում, հույսը պետք չէ կորցնել, պիտի անդադ փնտրել, անդադ փորձել։ Ես գտա իմը եւ ծինայի շնորհիվ։ Շնորհակալ եմ։ Ես ինձ լավ եմ զգում, երբ որ ընկերացնում եմ իմ մյուս ընկերներին, իմ հաջորդ ընկերների հետ, հույսով եմ աշխատանքը կլինի բարելավված եւ այս եթերից էլ ոչ միայն Նունեն եւ իհարկե Լիլիթը ինչ-որ օգուտ ունեցան, ու օգուտ ունեցավ նաև հեռուստատիտողը կարոտը առանք բնական արդեն Լիլիթից ինչ-որ չափով կարողացանք ծանոթանալ Նունայի ձեռքի աշխատանքի հետ, և ուրբաթորյա ծրագին էլ մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Մենք այդպիսի ծրագիր ենք ձեզ համար մտածել, հարգելես, որ երկու օր շարունակ տպավորված լինեք, մինչև որ հանդիպենք երկու շաբթի օրը։ Ես համոզված եմ այդ գործում ես կարողացա ապահովել ամեն գործը իրականացած կետ առ կետ ճիշտ ներկացնելով։ Ձեզ հետ Նունե Պոդրաներ, որը ներկացում է Slicing Studio-ն, մեր ամենասիրելի երգչուհի, իմ լավագույն ընկերուհի Լիլիթ Կարապետյանը, եւ ձեր Դինա Կոպովնան, ես ձեզ հաջողություն եմ ողջում երկու շաբթի օրվա հանդիպելու ակնկալիքով։ Այնպես որ բարին ձեզ, չտխրեք, հանդիպենք երկու շաբթի։